ուզում եմ խոսել դարձյալ հավատքի մասին եւ այսօրվա падգամը մեր վերնագրված է այսպես. Հավատք մարդկային իմաստությամբ թե Աստծո զորությամբ։ Սա է մեր падգամի վերնագիրը։ Կարծես շարունակությունը լինի մեր քարոզաշարքի, որ վերնագրել էինք այսպես. Երբ ասում ենք հավատում եմ, հիմա այսօր շարունակությունը կարծես այս քարոզաշարքի սա է, հավատք մարդկային իմաստությամբ թե Աստծո զորությամբ։ Առաջին Կորինթացի նամակի մեջ երկրորդ գլուխ առաջին 5 համարներում Պողոս Առաքյալը այս խոսքերն է ասում մեզ. Եղբայրներ, ձեզ խոսքի կամ իմաստության գերազանցությունով մա Աստծո վկայությունը հայտնելու չեկա, որովհետև միտքս չդրի ձեր մեջ ուրիշ բան գիտնալ, բայց միայն Հիսուս Քրիստոսը ու այն խաչը ելած, եւ ես տկարությունով ու վախով եւ շատ դողով ձերքով կեցա, ու իմ խոսքս եւ քարոզությունս ոչ թե մարդկային իմաստության համոզիչ խոսքերով էր, հապա հոգիի համոզիչ զորությամբ, որպիսի ձեր հավատքը մարդկանց իմաստությունով չլինի, հապա Աստծո զորությունով։ Ինքան որ հավատան էլի բանա։ Սա չէր Պողոսի փափագը։ Այլ Պողոսի փափագը նայն էր, որ իրեն լսողները, այն մարդիկ, որոնց որ ինքը ծառայում էր, ունենային ճիշտ այն հավատքը, որը Հուդա Առաքյալը կոչում է ամենասուրբ հավատք։ Եվ Հիսուսը ճիշտ այս հավատքն էր փափագում, եւ այս հավատքն է փափագում գտնել մեր մեջ։ Դրա համար Առաքյալն ասում է. Եղբայրներ, ձեզ խոսքի կամ իմաստության գերազանցությունով ու գերազանցությունով Աստծո վկայությունը հայտնելու չեկա։ Ձեզ խոսքի գերազանց իմաստությամբ կամ խոսքի իմաստության գերազանցությունով չեկա հայտնելու Աստծո վկայությունը։ Այս խոսքերի հեղինակը մեկն է, որ վարպետորեն տիրապետում է խոսքի մատուցման արվեստին։ Նա իր ժամանակի եւ առ այսօր համարվում է աշխարհի մեծագույն իմաստասերներից մեկը։ Մարդ, որ տիրապետում էր խոսքի մատուցման արվեստին, մարդ, որ տիրապետում էր իր ժամանակի փիլիսոփայական մտքին, մարդ, որ ուներ մեծ կրթություն, բարձրագույն կրթություն, ճանաչված ազդեցիկ հզոր մի քարոզիչ, ասում է, որ ես չեկա մարդկային իմաստությամբ ձեզ Աստծո վկայությունները տալու։ Ես չհիմնվեցի մարդկային իմաստության վրա, ես չհիմնվեցի իմ կարողությունների վրա, իմ խոսքի մատուցման ուժի վրա։ Քանի որ նա չէր ցանկանում տեսնել մարդկանց մեջ ուրիշ բան, բայց միայն Հիսուս Քրիստոսը եւ այն խաչը բարձրացած։ Նա այդ ինչ ես ուզում մարդկանց մեջ տեսնել։ Ինչ ես ուզում մարդկանց մեջ տեսնել։ Յուրաքանչյուրիս փափագը պետք է լինի։ Մեր մեջ հայտնվի Հիսուս Քրիստոսը եւ այն խաչը ելած։ Եվ ամեն մեկիս փափագը պետք է լինի, որ այն մարդկանցում, որ ավետարան են քարոզում, նրանց մեջ հայտնվի Հիսուս Քրիստոսը եւ այն խաչը ելած։ Եվ եթե սա է մեր փափագը,
Եթե մեր ցանկությունն է, որպեսզի նրանց հավատքը լինի այդ բյուրեղյա աստվածընտիր, աստվածահաճո հավատքը, մենք չպետք է ապավինենք մարդկային միջոցներին, մարդկային մեթոդներին, մարդկային իմաստությանը։ Դրա համար առաքյալը երրորդ համարի մեջ ասում է, «Եվ ես տկարությունով ու վախով եւ շատ դողով ձերքով կեցա»։ Տկարությունով, վախով, դողով ձեր մոտ կեցա։ Ինչ է նշանակում սա։ Հիվանդացել էր առաքյալը, տակությունն էր բարձրացել, շատ հոգնած էր ճանապարհներից։ Ոչ, պարզապես գիտակցում էր իր գործի կարևորությունը, ճիշտ այնպես, ինչպես վիրաբույժը, երբ որ մարդու սրտի հետ է գործանում, ինչ երկյուղացությամբ պետք է գործանի, ինչ ուշադրությամբ պետք է գործանի, ինչ զգուշությամբ պետք է մոտենա այս կենսական կարևորություն ունեցող օրգանին, որքան ուշադրությամբ եւ մաքրությամբ պետք է մոտենա։ Ճիշտ նույնն է, մեզանից յուրաքանչյուրս, որ Քրիստոսի ավետարանն ենք վկայում այս աշխարի վրա, Քրիստոսի ավետարանն ենք տալիս մարդկանց, նույն երկյուղով, նույն դողով, նույն ահով պետք է մոտենանք, որ չլինի թե հանկարծ այնտեղ մեր մարդկայինը խառնենք, այնտեղ մեր ամբիցիաները խառնենք, այնտեղ մեր մեղավոր ցանկությունները, մեր նպատակները խառնենք եւ վնաս հասցնենք։ Շարունակությունն ասում է 4-րդ համարն, ասում է, ու իմ խոսքս եւ քարոշությունս ոչ թե մարդկային իմաստության համոզիչ խոսքերով էր, հապա հոգին համոզիչ զորությունով։ Իմ խոսքը ոչ թե մարդկային իմաստության համոզիչ խոսքերով էր, հապա հոգու համոզիչ զորությունով։ Մարդկային իմաստությունից բխած համոզիչ ուժը չէի գործադրում, որպեսի մարդկանց ասում է հավատքի բերեի, այլ Աստծո զորությունը։ Մեր համոզածները երկար չեն մնում հավատքի մեջ։ Մեր համոզիչ խոսքերի վրա հիմնված մարդիկ երկար չեն մնում հավատքի մեջ։ Հոգու համոզածն է, որ մնում է հաստատուն իր հավատքի մեջ։ 5-րդ համարն ասում է, որպեսզի ձեր հավատքը մարդկանց իմաստությունով չլինի, հապա Աստծո զորությունով։ Մարդիկ կան, որոնք որ սկսում են հավատալ հիմնվելով մարդկային համոզիչ խոսքերի վրա։ Ուրիշներ կան, որոնք հավատքի են գալիս, Աստծո են գալիս, Աստծո զորությամբ, Աստծո հոգու համոզիչ խոսքերի հիման վրա։ Անպայման ժամանակի ընթացքում սկսում ես զանազանել մարդկանց, որոնք որ մարդկային համոզիչ խոսքերի վրա են հավատում, եւ մարդկանց, որոնց որ համոզել է Սուրբ Հոգին։ Հիմա եկեք ամեն մեկս քննենք մեր անձերը։ Իմ հավատքը ձևավորվել է իմ մեջ մարդկային համոզիչ խոսքերի վրա, հիմնվելով թե Աստծո Սուրբ Հոգին է համոզել ինձ։ Սրանց արդյունքները լրիվ տարբեր են։ Երկու ճշմարտություններ, որ ցանկանում եմ այսօր ձեզ փոխանցել։ Առաջին, մարդկային համոզիչ խոսքերի վրա հիմնված հավատքը տկար է եւ կորստյան ենթակա։ Մարդկային համոզիչ խոսքերի վրա հիմնված հավատքը տկար է եւ կորստյան ենթակա։ Ինչն է քեզ բերել, ինչն է ինձ բերել հավատքի։ Եկանք, լսեցինք, բավական տրամաբանական էր խոսքերը, բավական համոզիչ էին խոսքերը, եւ սա ինձ համոզեց ինչ որ չափով, եւ ես որոշեցի հավատալ այն ամեն ինչին, ինչ որ քարոզվում է։
Ես ինքս իմ մեջ ինձ համոզեցի, ինձ հավատացրեցի, որ սա լավ բան է, սա ճիշտ բան է, սա ուղիղ բան է, եւ հավատացի ու որոշեցի հետեւել այս ուսմունքին։ Թե Սուրբ Հոգին համոզեց ինձ։ Թե Աստծո Հոգին գործեց իմ կյանքում եւ համոզեց ինձ։ Մարդկանց հավատքի բերելու շարժառիցը պետք է ուղիղ լինի, որպեսզի ստանաս Աստծո զորության աջակցությունը եւ ներգործությունը։ Եթե դու մարդկանց Աստծուն ես բերում, եթե դու մարդկանց հավատքի ես բերում, շարժառիթները ծուռ են, ոչ ուղիղ, մոռացիր, որ այնտեղ Աստծո ներգործությունը, Աստծո ուժը հայտնվելու է։ Մարդկանց հավատքի բերողը, ճշմարիտ հավատքի բերողը Սուրբ Հոգին է, եւ ոչ թե մարդը, ոչ թե մեր խելքը, ոչ թե մեր ուժը, այլ Աստված։ Երբ որ չկա Աստծո ուժը, երբ որ չկա Աստծո ներգործությունը, երբ որ չկա Աստծո զորությունը, դիմելու ես տարբեր տարատեսակ մարդկային միջոցների եւ մեթոդների, որովհետեւ մարդկանց բերես դեպի Աստված կամ բերես դեպի եկեղեցի կամ բերես դեպի քեզ մոտ։ Մարդկային գիտությունը, մարդկային կարողություններդ, նյութական միջոցներդ, կապերդ, չգիտեմ, տարատեսակ մարդկային միջոցներ, այնպիսի բաներ ես անելով, որ մարդկանց ուշադրությունը գրավես, չգիտեմ, օգտություններ տալով է, բաժանելով է, ակնոցներ տալով է, այս է, այս է, ինչ որ կերպերով փորձելու ես շատ դիտական կերպերով մարդկանց բերել Աստծուն, բայց երբ որ Աստված է գործում, այս ամեն ինչի կարիքը չկա։ Եվ ես սա հասկացել եմ ժամանակի ընթացքում։ Երբ որ Աստված է գործում մարդու կյանքում, այս ամեն ավելորդությունների կարիքը չկա։ Շատ հավատացյալներ իրենց հավատքը կառուցում են սեփական համոզմունքների վրա։ Իրենց հավատքը կառուցում են ավելի սեփական հույսերի վրա, սեփական ցանկությունների վրա, սեփական երազների վրա, սեփական նպատակների վրա։ Ինքը շատ ուժեղ հավատում է իր երազին, հավատում է իր փափագին, հավատում է իր ցանկությանը։ Ինքն է ձևավորել իր հավատի հիմքերը։ Սա է մարդկային իմաստության վրա կառուցված հավատքը, որը որ կորոսյան ենթակա է։ Եվ այս ամենի մեջ փորձում է ինչ որ միտեղ Հիսուսին խցկել, ինչ որ միտեղ Հիսուսին տեղավորել։ Մարդկային իմաստությունով եղած հավատքը կարող է որոշ փոփոխություններ բերել մարդու կյանքում։ Երբ որ մարդն է քեզ համոզել, երբ որ մարդն է ինձ համոզել, երբ որ ինքս ինձ եմ համոզել, երբ որ ինքդ քեզ ես համոզել, հնարավոր է ինչ որ փոփոխություններ կյանքումդ լինի։ Օրինակ, առաջ եկեղեցի չէիր գալիս, հիմա սկսել ես գալ եկեղեցի, ինչ ուրախալի բան, չէ՞, տեսնում ես մարդը փոխվել է, առաջ չէր գալիս, հիմա գալիս է, առաջ փող չէր տալիս հոգևոր գործին կամ եկեղեցուն, հիմա փող է տալիս, որոշ փոփոխություն կա, առաջ հոգևոր բաներ, հոգևոր բարեր չէր գործածում, հիմա ամեն երկրորդ խոսքը ալելույա է եւ ամեն երկու անգամ, առաջ մոմ չէր վառում, հիմա վառողներին է վառում։ Այսպես դարձել են շատ խանդավառ պայքարող, հա, մոմ վառողների դեմ։ Հա, ես հավատացյալ եմ, ես դեմ եմ, մոմ եմ վառում, ու վառենք վառողներին, այս տեսակը կա, հասկանում եք։ Առաջ կոստյում չէր հագնում, հիմա փողկապը վզից չի հանում, որ ճիշտ հավատացյալ մարդու հոգևոր մարդու կերպար ունենա։ Առաջ ուզում էր դառնալ անաստնապահ, հիմա ուզում է հովիվ դառնա։ Կա, ասենք, որոշ փոփոխություն կա։ Դե ինչ վատ է ուշադրության կենտրոնում ես լինում, քեզ հարգում են, պատվում են, ինչ հեշտ աստիճան է բարձրանալու ես կյանքում։ Սա կենտրոնում եսն է, եւ ոչ թե հավատքն Աստծո հանդեպ։
մարդը հավատում է, որ իր մոտ ամեն ինչ կստացվի։ Եվ հոգևոր կյանքը, հոգևոր թեմատիկան, այսպես ասած, շատ լավ աստիճան է սեփական փափագներին հագուր տալու, սեփական ցանկությունը, եւ ինքը հավատում է, որ սա շատ լավ բան է։ Բայց ուրիշ է, երբ որ Սուրբ Հոգին է համոզել մարդուն։ Երբ որ Սուրբ Հոգին է համոզել, այնտեղ ես իսպառ մեռնում եմ։ Այնտեղ ինքը չի ապրում, ինքը իր ես, իր ցանկությունները, իր փափագները, իր նպատակները, իր երազանքները, եսը մեռնում եմ, Քրիստոսն է ապրում այնտեղ։ Տարատեսակ փորձությունների ժամանակ մարդկային իմաստության վրա հիմնված հավատքը շատ շուտ փլուզվելու է։ Տարբեր փորձությունների ժամանակ փողը կարող է կաշառել, տղան կարող է գայթակղել, աղջիկը կարող է գայթակղել, փառքը կարող է կուրացնել։ Տարբեր փորձություններ կյանքում գալու են եւ շատ շուտ փլուզվելու է։ Հավատքի կյանքի մեջ մնալու է այնքան ժամանակ, մինչեւ ինչ որ մի գայթակղեցուցիչ բան իր կյանքում հանդիպի, մի լավ առաջարկ, որ առնախկինում չէր ստացել, եւ շատ հեշտությամբ մարդը տրվելու է եւ համոզվելու է եւ հավատալու է եւ հեռանալու է։ Բայց երբ Սուրբ Հոգին է համոզել մարդուն, փորձությունները գալիս են, գետերը հորդում են, անձրևները գալիս են, երկիրը շարժվում է, բայց իր տունը հավատքի երբեք չի քանդվում։ Նրան ոչինչ չի կարող շեղել, նրան ոչինչ չի կարող հեռացնել իր հույսից, իր հավատից, իր տիրոջից։ Եթե որ Սուրբ Հոգին է համոզում, արմատական փոփոխություններ են տեղի ունենում մարդու կյանքում, եւ ոչ թե երևույթական, ոչ թե արտաքին որոշ փոփոխություններ, ոչ թե արտաքին վարքում սովորությունների մեջ որոշ փոփոխություններ կամ այցելած վայրերն են փոխվում, այլ արմատական փոփոխություն են տեղի ունենում։ Տեսնում ես, որ ես մարդու կարծես սիրտը վիրահատված լինի, կարծես թե մեկ նախքին սիրտը հանված լինի ու տեղը ուրիշ մի բան դրված լինի։ Տեսնում ես, որ մարդու ողջ մտածելակերպն է փոխվել, մարդու ողջ արժեհամակարգն է փոխվել, այն բաները, որ մարդուն առաջ կարող էին շատ շուտ վշտացնել, շատ շուտ նեղացնել, շատ շուտ տխրեցնել, հիմա տեսնում ես, որ այդպես չէ, մարդը կայուն է, հաստատուն է։ Տեսնում ես, որ այդ առաջվա տեսակը նեղանալ, չգիտեմ, շուտ վիրավորվել, վեճերի մեջ մտնել եւ այլ, տեսնում ես, չկա, եսը իսպառ բացակայում է, Քրիստոս է այնտեղ ապրում, ինչու, որովհետեւ Սուրբ Հոգին է համոզել, արմատական փոփոխություն է տեղի ունենում։ Սուրբ Հոգու համոզիչ զորությունն է մարդուն տալիս փրկագործող հավատք, երկրորդ։ Սուրբ Հոգու համոզիչ զորությունն է մարդուն տալիս փրկագործող հավատք։ Երբ որ Սուրբ Հոգին է մարդու կյանքում գործած լինում, երբ որ Սուրբ Հոգին է մարդուն ծնկի բերած լինում, երբ որ Սուրբ Հոգին է մարդուն խոսացած լինում, երբ որ Սուրբ Հոգին է մարդուն հպված լինում, այս մարդու հավատքը լրիվ այլ որակներ ունի։ Այնտեղ դու անպայման տեսնելու ես Աստծո հետքը։ Երբ որ Սուրբ Հոգին չի հպված լինում, դու այնտեղ կարող ես տեսնես եկեղեցու հովվի հետքը, դու կարող ես այնտեղ տեսնել, չգիտեմ, ամեն հետք կարող ես տեսնել, բայց ոչ Քրիստոսի հետքը, ոչ Սուրբ Հոգու ներգործությունը մարդու կյանքում։ Ուզում եմ մի հատված կարդալ Եբրայեցիս նամակից 32 համարից մինչ 34 համարները, թեև կարելի էր միջև վերջ կարդալ։ Եբրայեցիս 11, 32-ից 34։ Հավատքի հերոսների մասին է խոսում առաքյալը Եբրայեցիս նամակի 11-րդ գլխում, եւ այստեղ կարծես ամփոփիչ այս խոսքերն է ասում. Եվ այլ ինչ ասեմ, որովհետև ժամանակը բավական չէ, որ պատմեմ,
Գեդեոնի, Բարակի, Սամսոնի, Հեփթայիմի եւ Դավթի ու Սամուելի եւ ուրիշ մարգարեներու համար, որոնք հավատքով թակավորությունների հաղթեցին, արդարություն գործեցին, խոստումներին հասան, առյուծների բերանը փակեցին, կրակի զորությունը մարեցին, սուրի բերանեն ազատվեցին, տկարությունից ուժով ցան, պատերազմի մեջ զորավոր եղան, օտարների բանակները ցրեցին։ Ինչով? Հավատքով։ Միայն Աստծո ներգործությամբ ծնված հավատքն է իզորուսը անելը։ Մարդկային իմաստության վրա հիմնված հավատքը այս կետին չի հասնի։ Այստեղ չի գա։ Նրան փոքրիկ միջանցիկ քամին մրսածնելու է, հիվանդացնելու է, սպանելու է նրա հավատքը։ Հասկանում եք, չէ՞ ինչ նկատի ունեմ այդ քամին ասելով։ Թեթև փորձությունները, թեթև նեղությունները, թեթև հալածանքները, թեթև գայթակղությունները։ Միայն երբ որ մարդուն Աստված է համոզել, երբ որ Աստծո զորությունն է հպվել մարդու կյանքում, երբ որ Սուրբ Հոգին մարդուն համոզել, այս մարդն է, որ գնալու է այս ճանապարով։ Այս մարդն է, որ հավատարիմ է մնալու իր հավատքին, հավատարիմ է մնալու իր Աստծուն, եւ այս հավատքով են այս բոլոր հաղթանակները տոնելու, կատարելու։ Այս հավատացյալներն էին, որոնք որ սղոցվեցին, որոնք որ առյուծների բերանը նետվեցին, որոնք որ կրակի մեջ նետվեցին, բայց հաստատուն մնացին իրենց հավատքի մեջ։ Եվ այդ հավատքի հերոսների թիվ անսպառ է։ Կարդացեք Սուրբ Գիրքը եւ կտեսնեք, ինչերի ենթարկվեցին մարդիկ, բայց կանգուն մնացին իրենց հավատքի կյանքում։ Որ մեկի անունը տանք։ Դավթի անունը տրվեց, Սողոմոնի անունը տրվեց։ Հիշենք Սեթրակին, Միսակին, Աբեդնագովին, որոնք որ իրենց հավատքի համար կանգուն մնացին, երբ որ Նաբուկդոնոսոր արքան հրամայել էր, որ իր ոսկեձույն արձանին երկրպագեն, եւ ով որ չերկրպագի, կրակի հնոցը պետք է նետվեին։ Միլիոնավոր մարդիկ ծունկի եկան երկրպագություն, մատուցեցին նրա կուրքին, բայց այս երեքը հաստատուն կանգնած մնացին միլիոնավորների մեջ։ Ինչու? Որտեվ Աստծո զորությունն էր հպվել նրանք, որտեվ իրենց հավատքը մարդածին չէր։ Երբ որ Պետրոսը հայտարարեց, ասաց, «Դու ես կենթանի Աստծո որդին»։ Հիսուսի համար ասաց, Հիսուս Պետրոսին ասաց, «Պետրոս, մարմինն ու արյունը քեզ չհայտնեցին դա, հապա իմ հայրը, որ երկինքն է»։ Այ երբ որ հայրն է հայտնած լինում, երբ որ Աստված է հայտնված լինում, երբ որ Աստված է հպված լինում, այսենց երեքն էլ կանգուն են մնում։ Ու երբ որ բերեց թագավորը միջև այդ կրակի հնոցի մեջ նետելու, մեկ քայլ չդողացին, մեկ քայլ ետ չգնացին, զարմանալի է, կրակի առջև կանգնած, մահվան առջև կանգնած չեն դողում, բայց առաքյալն ասում է, Հիսուսը քարոզել, մարդկանց հավատքի բերելու հարցում դողում են։ Այստեղ վախում են, այնտեղ չեն վախենում։ Եվ նույն Պողոսը, որի մասին չկա, թե ինչպես մահացավ, ինչպես նհատակվեց, Հռոմում գլխատվեց նա, իր հավատքի համար գլխատվեց, եւ ավանդությունն ասում է, երբ որ նրա գլուխը կտրվեց, երեք անգամ կտրված գլուխը բացականչեց, Հիսուս, Հիսուս, Հիսուս։ Պետրոսը, որին Աստված էր հպվել, որին Սուրբ Հոգին էր բերել հավատքի, երբ որ նրան տարան Հռոմում, Ներոն կայսր օրոք խաչելու, իր հավատքի համար, նա չհրաժարվեց, բայց հրաժարվեց մի բանից, ասաց, ես արժան չեմ իմ տիրոջս նման խաչվելու, եւ նրան գլխի վայր խաչեցին, գլուխը ներքև խաչեցին, բայց մնաց կանգուն իր հավատքի մեջ, սղոցվեցին, բայց հաստատուն մնացին։ Ինչու? Որտեղ մարդկային իմաստությունը չէր բերել նրանց հավատքին, այլ Աստծո զորությունը։ Այս հավատքն է, որ Աստված ակնկալում է տեսնել մեր մեջ, մեզանից յուրաքանչյուրիս մեջ։ Սուրբ Հոգու համոզից ուժն է, որ մեզ ճանաչեցնելու է Հիսուսին։ Ու ճանաչելով նրան հավատալու է։ Մի անգամ
Արաքյալները նավով Հիսուսների մեջ ճամփորդում էին եւ մեծ փոթորիկ եղավ եւ այդ ժամանակ Հիսուս նավի մեջ էր։ Փոթորիկի ժամանակ արաքյալները վախեցան եւ Հիսուսին քնից հանեցին, այսին պետք է չէ որ մենք կորսվում ենք։ Հիսուս ոտքի կանգնեց եւ ասաց, ինչու հավատք չունեք։ Եվ հանդարտեցրեց ծովը։ Իսկ առաքյալներն ասացին, արդյոք ով է սա։ Արդյոք ով է սա, որին ենթարկվում է ծովն ու հովը։ Այ եթե որ ճանաչես ով է նա, կհավատաս նրան, ու այս հավատքով ենք մենք։ Կարևոր մի քանի բաներ եմ ուզում ասել։ Եթե որ Սուրբ Հոգու համոզիչ ուժն է մեզ ճանաչեցնում Հիսուսին, որին հավատալով ենք մենք առաջին փրկվում։ Առաջին փրկվում։ Հովանու 3-րդ գլուխ 36 համարում կարդում ենք, ասում են, նա որ որդուն կհավատա, հավիտենական կյանք ունի, նա որ որդուն չի հնազանդվում, անիկա կյանք պիտի չտեսնե, հապա Աստծո բարկությունը նրա վրա պիտի լինի։ Նա որ որդուն հավատա, նա հավիտենական կյանք ունի, նա որ որդուն չհավատա, կյանք պիտի չտեսնի, հապա Աստծո բարկությունը նրա վրա պիտի լինի։ Միայն որդուն հավատալով, միայն Քրիստոսին հավատալով ենք մենք փրկվում։ Ուրիշ փրկության միջոց չկա։ Սուրբ Գիրքն ասում է, որ մարդկանց սահմանվածը մեկ անգամ մեռնել եւ դրանից հետո դատաստան։ Սա ճշմարտություն է։ Սրա մասին Քրիստոս ինքն ասաց։ Անկախ նրանից դու քեզ կարող ես ներշնչել, կարող ես ինքդ քեզ համոզել, որ չէ, նման բան չկա եւ այլն, այլ, սա դու ստեղծում ես քո հավատքդ։ Սակայն Քրիստոս ինքն իր բերանով ասաց, որ կա կորուստ, որ կա կործանում, կա դատաստան, եւ միայն իրեն հավատացողը կարող է փրկություն ունենալ։ Ուրեմն այսօր որ լսում ես Աստծո խոսքը, աղոթիր, որպեսզի Սուրբ Հոգին հպվի քեզ իր խոսքով, որ Սուրբ Հոգին համոզի քեզ, ոչ թե ես համոզեմ, որ դու հավատքի դառնաս, այլ Սուրբ Հոգին պիտի համոզի քեզ, որ դու դառնաս, հավատաս Քրիստոսին ու փրկվես։ Ու փրկվես։ Հավատքի քարոշչություն գոյություն չունի, եթե այդ քարոշությունը մարդուն չի տանում դեպի փրկության։ Մեր բոլոր քարոզները անիմաստ են, եթե այդ քարոշությունը չի տանում մարդուն դեպի փրկության, ու միայն Քրիստոսին հավատալով է, որ մարդը հավիտենական կյանք կարող է ժառանգել։ Եվ համոզողը դարձյալ Սուրբ Հոգին է։ Նույն այս գլխի մեջ, 3-րդ գլուխ 8-րդ համարի մեջ Հիսուսն ասաց, հովը ուր որ ուզում է փչում է։ Նրա ձայնը լսում ես, չգիտես որտեղից է գալիս եւ ուր է գնում։ Այդպես էլ բոլոր նրանք, ովքեր որ հոգուց են ծնվում։ Սուրբ Հոգին է, որ փչելու է, Սուրբ Հոգին է համոզողը, Սուրբ Հոգին է հպվողը, Սուրբ Հոգին է հավատք ծնողը եւ վերստին ծնուն տվողը։ Մեր գործը լինի աղոթել, որպեսզի Սուրբ Հոգին համոզի մարդկանց, Սուրբ Հոգին համոզի ինձ, Սուրբ Հոգին համոզի քեզ, որպեսզի քո հավատքը ձևավորված չլինի մարդկային իմաստության, գերազանց գիտության վրա կամ համոզիչ խոսքերի վրա, այլ հոգին համոզի մեզ, որ հավատալով Քրիստոսին փրկություն ունենանք։ Սուրբ Հոգու համոզիչ ուժն է, որ մեզ ճանաչեցնելու է Հիսուսին, որին հավատալով ենք երկրորդ արդարանում փրկվում, երկրորդ արդարանում։ Աստծո խոսքն ասում է, արդար չկա, մեկն էլ չկա։ Մարդկային բարի գործերը, որոնցով որ մենք մեզ արդար ենք նկատում, Աստծո գնահատականով դրանք կեղտոտ լաթի նման են։ Մեր արդար ու մաքուր գործերը չեն կարող մեզ Աստծո առաջին արդար կանգնեցնել։ Մենք մարդկային չափանիշներով, մարդկային կշերկներով ենք չափում մեր արդարությունը, որի Աստծո առաջ ուղիղ կշերկ չէ։ Դու կարաս քո ծուր կշերքով գնաս Հայաստանի կենտրոնական բանկ եւ ոսկի կշռես եւ մարդը հավատա եւ բանկի աշխատողը հավատա քո կշերքին։ Ոչ, իհարկե։ Մեր կշերքները Աստծո մոտ չեն անցնում։ Աստծո առաջ մարդկային արդարությունը զրո է։ Դրա համար ասում է, արդար չկա, մեկն էլ չկա։ Բոլորն էլ մեղանչեցին,
բոլորն էլ Աստծո փառքից պակասեցին։ Եվ միայն մարդ Հիսուս Քրիստոսին հավատալով է Աստծո առաջ արդարանում։ Այդ հավատքն է մեզ արդարացնում, ոչ թե մեր գործերը, այլ հավատքը Քրիստոսի հանդեպ։ Ահավասիկ Հռոմեացի 3-րդ գլուխ 22-րդ համարին է ասում դրա մասին, եւ ուրիշ շատ համարներ Սուրբ Գրքում հաստատում են այս ճշմարտությունը։ Հռոմեացի 3:22 ասում է. Աստծո արդարությունը Հիսուս Քրիստոսին հավատքեն է, որ բոլոր հավատացողներուն վրա կլա, քանզի խտրականություն չկա։ Աստծո արդարությունը Հիսուս Քրիստոսին հավատալով է։ Հիսուս Քրիստոսին հավատքեն է ու բոլոր հավատացողներուն վրա կլա, քանզի խտրություն չկա։ Խտրություն չի դնում Աստված։ Խտրություն չի դնում։ Միայն հավատա Քրիստոսին։ Միայն ճշմարտապես հավատա եւ այս հավատքն է քեզ արդարացնելու Աստծո առաջ։ Ճիշտ է, ամենքս էլ մեղավորենք, բայց Տիրոջը հավատալով, Քրիստոսի արյանը հավատալով, Քրիստոսի զոհին հավատալով ձրիաբար արդարանում ենք Աստծո առաջ։ Աստված մեզ նկատում է որպես իր արդարները, մաքրում եւ սրբում մեր մեղքերից։ Երրորդ, Սուրբ Հոգու համոզիչ ուժն է մեզ ճանաչեցնելու Հիսուսին, որին հավատալով ենք, որդ է գրվում, փրկվում, արդարանում, երրորդ, որդ է գրվում, հավատքն է, մեր ճշմարիտ ուղիղ հավատքն է մեզ որդեգրության արժանացնում։ Գալատացից 3-րդ գլուխ։ Նախ 24-ից 26 համարները։ Ուրեմն օրենքը մեր դաստիարակը եղավ մեզ Քրիստոսին բերելու, որպեսզի մենք հավատքով արդարանանք։ Բայց երբ հավատքը եկավ, այլևս օրենքի տակ չենք, որովհետև ամենք տալ Աստծո որդիներ եք Քրիստոս Հիսուսին վրա եղած հավատքով։ Օրենքը տրվեց, որպեսզի բացահայտի մեղքը։ Հինգտակարանյան օրենքը Աստված տվեց, որպեսզի ցույց տա ինչն է մեղք։ Աստված իր երկնային օրենսդրությունը տվեց, որպեսզի մարդն իր կյանքն իր գործերը համեմատականի մեջ դնի եւ տեսնի իր իրական վիճակը։ Աստծո սրբության չափանիշների առաջ ով ենք մենք։ Սա է օրենքը, հասկանալի է, օրենքով մեկը չէր կարող փրկվել։ Օրենքը տրվեց Աստծո կողմից, որպեսզի մարդ ճանաչի իր վիճակը, որպեսզի գա Աստծուն, որպեսզի գա նրա առաջարկած փրկության դեղամիջոցին, որն է Քրիստոսը, որին հավատալով նա ինչ աներ, փրկվեր, երկրորդ արդարանար։ Ուրեմն այս է ասում խոսքը, ասում է, ուրեմն օրենքը մեր դաստիարակը եղավ մեզ Քրիստոսին բերելու։ Օրենքը բացահայտեց մեղքը, որպեսզի մենք գանք Քրիստոսին, փրկություն հայցելու նրանից, որպեսզի մենք հավատքով արդարանանք։ Հետո ասում է, բայց երբ հավատքը եկավ, այլևս օրենքի տակ չենք, որովհետև ամենքը տալ Աստծո որդիներ եք Քրիստոս Հիսուսին վրա եղած հավատքով։ Երբ որ մենք հավատացինք, երբ որ մենք փրկվեցինք, երբ որ մենք արդարացանք հավատքով, հավատքով էլ որդ է գրվեցինք։ Գիտեք, սա ինչ մեծ մեծ պատիվ է տրված յուրաքանչյուրիս, լինել Աստծո որդիները, որդ է գրված նրա կողմից։ Չկա ավելի մեծ պատիվ, քան լինել Աստծո որդի։ Հավատալով Հիսուս Քրիստոսին, Աստված մեզ այլևս չի դիտարկում որպես ծառաներ, որպես տրուկներ, որպես իր արարածներ պարզապես, այլ մեզ նկատում է որպես իր ընտանիքի անդամներ, որպես իր որդիները։ Սա է այդ փրկագործող հավատքը, որ մեզ արժանացնում է լինելու իր որդիները։ Հովանո առաջին գլուխ 12 համարն ասում է, բայց որոնք, որ իրեն ընդունեցին, նրանց իշխանություն տվեց Աստծո որդիներ լինելու, նրանց, որոնք, որ հավատում են իր անվանը, իշխանություն ունենալ լինելու Աստծո որդի։
Եթե որդի 29-րդ համարն ասում է, հապա եթե դու Քրիստոսին եք, ուրեմն Աբրահամին սերունդն եք ու խոստումին նայելով ժառանգորդներ։ 4-րդ, Հիսուսին հավատալով մենք դառնում ենք ժառանգորդներ։ Ժառանգորդներ։ Հռոմեացիս 8:16-17։ Նույն ինքը հոգին վկայություն է տալիս մեր հոգուն հետ, թե մենք Աստծո որդիներ ենք, ու եթե որդիներ, ուրեմն ժառանգորդներ։ Աստծո ժառանգորդները ու Քրիստոսին ժառանգակիցները, որպես եթե իր չարչարանքներին կծորտ լինենք, իր փառքին էլ հաղորդ լինենք։ Եթե որդիներ, ուրեմն ժառանգորդներ։ Ինչ մեծ առանձնահատկություն է, չէ՞։ Ինչ մեծ շնոր է։ Այս է հավատքի ուժը, որ քեզ եւ ինձ կարող է փրկել, կարող է արդարացնել, կարող է որդեգրել եւ կարող է դարձնել ժառանգորդներ։ Այս հավատքով ենք դառնում ժառանգորդներ։ Այնտեղ առաքյալն ասում է, որ Հիսուս Քրիստոսով մենք դառնում ենք Աբրահամի խոստումների ժառանգորդը, Աբրահամի որդիներ ենք դառնում։ Աբրահամի ֆիզիկական սերունդը, հրեա ժողովուրդը, խոստումի ժողովուրդն էր։ Այն բոլոր խոստումները, որոնք որ տրված էին Աբրահամին Աստծո կողմից, Իսրայելը կարող էր այն ժառանգել, կարող էր այն իրենը անել, սակայն երբ որ նրանք մերժեցին Հիսուս Քրիստոսին, այն բոլոր խոստումները, որը որ տրված էր Աբրահամին, Հիսուս Քրիստոսով փոխանցվեց Աստծո որդիներին, որոնք ենք մենք։ Մենք ենք Աստծո որդիները, Հիսուս Քրիստոսին հավատացողները։ Մեկը չի կարող Աստծո որդի լինել առանց Քրիստոս Հիսուսին հավատալու։ Ուստի եւ մեկը չի կարող ժառանգորդ լինել Աստծո խոստումների առանց Քրիստոսին հավատալու։ Հավատքով ենք մենք դառնում ժառանգորդներ։ Եվ մեր Տերը տեսեք ինչ ասաց։ Ուկաս 22:28-30 համարներում ասում է. «Եվ դուք նրանք եք, որ միշտ ինձ հետ կկենայիք իմ փորձությունների մեջ. Ես ուխտում եմ ձեզ թագավորություն, ինչպես իմ հայրը ինձ թագավորություն տալ ուխտեց, որովհետև դուք իմ սեղանից ուտեք, խմեք իմ թագավորությանս մեջ ու աթոռների վրա նստեք Իսրայելի 12 ցեղերը դատելու համար»։ Ահա, ինչպես հայրը ուխտեց ինձ թագավորություն, ես էլ ձեզ եմ ուխտում այդ թագավորությունը։ Տեսնում եք ինչ է նշանակում լինել ժառանգակից։ Այն ժառանգությունը, որ տրված է Քրիստոս Հիսուսին, Հիսուս այդ ժառանգությունը մեզ հետ է բաժնակցում, ում հետ, նրա այդ, որը որ հավատաց իրեն ու մնաց գրված է, միշտ ինձ հետ էիք իմ փորձությունների ժամանակ։ Երբ որ Սուրբ Հոգին է մարդուն համոզած լինում Հիսուսի փորձությունների ժամանակ, այն փորձությունները, որոնք որ կրում է նա իր հավատքի համար, հանուն Հիսուս Քրիստոսի, նա կանգուն է մնում։ Նա մնում է միջև վերջ։ Դուք որ մնացիք ինձ հետ միջև վերջ, ես էլ ձեզ ուխտում եմ թագավորություն ու իրավունք, պատիվ ինձ այդ սեղանի շուրջ նստելու երկնքի արքայության մեջ։ Սրանք սիմվոլիկ բառեր են, սիրելիներ։ Իրականության մեջ սա այնպիսի մի ճոխ ժառանգություն է, որ մարդկային լեզուն երբեք չի կարող նկարագրել, քանի որ ոչ մարդու աչք է տեսել, ոչ մարդու ականջ է լսել, եւ ոչ է մարդու սրտով է երբևէ անցել։ Ուստի դրա նկարագրությունը տալ մարդկային միջոցներով անհնար է։ Աստծո խոսքն ասում է, առաքյալն ասում է, Աստված այնպիսի բաներ է պատրաստել իր որդիների համար, որ մարդկային մտքից վեր է եւ պատմել հնարավոր չէ, նկարագրել հնարավոր չէ։ Հավատալով Հիսուս Քրիստոսին դու դառնալու ես նրա ժառանգորդը։ Այն բոլոր խոստումները, կարդա, որոնցով լի է Աստծո խոսքը, այդ բոլոր խոստումները Քրիստոսին հավատացողներին է վերաբերվում։ Ոչ թե մարմնավոր Իսրայելին, այլ հոգևոր Իսրայելին։ Շարունակենք։ Սուրբ Հոգու համոզիչ ուժն է մեզ ճանաչեցնելու Հիսուսին, որին հավատալով ենք սրբվում։
որին հավատալով ենք սրբվում։ Հավատքն է, որ սրբացնում է։ Հավատքն է, որ մաքրելու է։ Կողոսացիս նամակի մեջ կարդում ենք առաջին գլուխ 21-ից 23-րդ համարներ։ Ինչու համար եմ այսքան սուգրային համարներ կարդում, սիրելիներ։ Որ չլինի, թե մարդկային խոսքի իմաստությամբ ձևավորվի մեր հավատքը։ Որովհետև Աստծո խոսքն է Աստծո զորությունը։ Եվ կուզենք, որպեսզի ձեր հավատքը ամրապնդվի և ձեր հավատքը ձևավորվի աստվածային խոստումների վրա, որ դուք ձեր հավատի հիմքը դնեք ոչ թե մարդկային իմաստության ու գիտության վրա, այլ Աստծո զորության վրա, որ է իր խոսքը։ Այդ իսկ պատճառով շարունակ ես սուրբգրային համարներին եմ անդրադառնում, որ կարողանանք գիտակցել, հասկանալ, որ սա մարդկային մտքի արգասիք չէ, մարդու հորինածը չէ, էսի մեր ինչ-որ կառուցածը չէ, այլ սա ընդամենը արտացոլումն է, անդրադարձն է խոսքի։ Դա Աստված, որ հայլու նման կարողանանք մաքուր լինել, որպեսզի խոսք արտացոլվի մեր մեջ և մեր միջոցով ձեր մեջ, որ այնտեղ ոչ մի բից, ոչ մի մարդկային ախտ չխանգարի։ Կրկնում եմ, Կողոսացիս առաջին գլուխ 21-ից 23 համարներ։ Եվ ձեզալ, որ ատենմը օտարացած էիք ու չար գործերով թշնամիներ ձեր խորհուրդներով, հիմա հաշտեցրեց բուն իր մարմնովը, մահվամբ, որպեսզի ձեզ անոր առջև սուրբ ու ամբից ու անարատ կանգնեցնի, եթե կենանք հավատքի մեջ հիմնված ու հաստատ և առանց խախտելու ավետարանին հույսին, որ լսեցիք, որ երկնքի տակ եղած բոլոր ստեղծվածներուն քարոզվեցավ, որուն ես Պողոսս սպասավոր եղա։ Դուք, որ ասում եմ, մի ժամանակ օտարացած էիք ձեր չար գործերով թշնամիներ ձեր խորհուրդներով, մարդկային խորհուրդները Աստծո դեմ թշտամանք է։ Եվ դուք ձեր խորհուրդներով, ասում եմ, Աստծո դեմ թշտամիներ էիք, հեռացած Աստծոց, օտարացած, հիմա հաշտեցրեց իր մարմնով, իր մահվամբ, Քրիստոս հաշտեցրեց մեզ Աստծո հետ, հաշտեցրեց իր մահվամբ և իր մարմնով, որպիսի, ինչի համար հաշտեցրեց, որպիսի նրա առջև կանգնենք ինչ, ինչպես որ կայինք առաջ, ոչ, ասում է, որպիսի նրա առջև կանգնենք սուրբ և ամբից ու անարատ, սուրբ, ամբից և անարատ, այս է Աստծո փափագը Հիսուս Քրիստոսով, որպիսի մենք տիրոջը առաջ կանգնենք, ոչ թե նախկինի պես, այլ սուրբ, ամբից և անարատ։ Բայց ինչպես կարող ենք հասնել սրան, ինչպես կարող ենք հասնել սրբության, ինչպես կարող ենք հասնել այս մաքրության, ինչպես այս սրբագործումը կարող է տեղի ունենալ։ Շարունակությունը ասում է, եթե պայման կա, և որն է այդ պայմանը, եթե Երուսաղեմ ուխտ գնաք, եթե ոտաբոբի կեչմիածին գնաք, այդպես, եթե օրը 24 ժամ եկեղեցում լինեք, եթե անընդհատ մատաղներ անեք, եթե հարյուրավոր մոմեր վառեք, եթե պաշտամունքներին միշտ ներկա լինեք, ոչ, եթե կենակ հավատքի մեջ հիմնված ու հաստատ և առանց խախտելու ավետարանին հույսեն, որ լսեցիք։ Ինչպես այս սրբությանը կարող եք հասնել, եթե հավատքի մեջ հաստատուն մնաք, եթե հավատքի մեջ հաստատուն մնաք և ավետարանի հույսի մեջ անխախտ։ Ինչ է նշանակում ավետարանի հույսի մեջ անխախտ։ Այն ավետարանի քարոշչությունը, որը որ լսում եք, որը որ կարդում եք, որը ձեր մեջ հույս է ծնում, այս հույսի չշեղվեք։ Եթե շարունակ մնաք ավետարանի խոսքի մեջ և հավատակ դրան ու հաստատուն մնաք այդ հավատքին, այդ հավատքն է, որ մեզ սրբացնելու է, մեզ մաքրելու է։ Խոսքն է մաքրողը,
խոսքովդ մաքրիր ինձ, Դավիթն ասում է։ Խոսքն է մաքրողը, ավետարանի խոսքն է մաքրողը։ Բայց ինչպես խոսքը կարող է ներգործել, ինչպես կարող է խոսքը մաքրել կյանքդ։ Եթե հավատաս, եթե չհավատացիր, եթե դու հիմա քարոզը լսեցիր ու չհավատացիր, այդ խոսքը ոչ մի ներգործություն չի կարող ունենալ կյանքումդ։ Եթե ավետարանը կարդում ես ու չհավատացիր այդ խոսքին, այդ խոսքը ոչ մի ներգործություն չի կարող ունենալ կյանքումդ։ Միայն այդ խոսքի հանդեպ եղած հավատքն է, որը որ պատուղներ է ծնելու, որը որ մաքրելու է, որը որ գործելու է։ Ես աչքովս տեսել եմ շատ եւ շատ մարդկանց կյանքում, իմ կյանքում եմ տեսել ավետարանի խոսքի ուժն ու զորությունը։ Մարդիկ, որոնք որ տարատեսակ մեղքերից բռնված են եղել, կախված են եղել, մարդկային որևէ մեկ միջոց, ոչ ընտանիք, ոչ փողոց, ոչ ոստիկանություն, ոչ բանդ, ոչ դպրոց, ոչ համալսարան, ոչ մեկ չկարողացան օգնել մարդուն ձերբազատվել իր կախվածություններից, իր վատ արարքներից, Աստծուն հավատալով, Քրիստոս Հիսուսին հավատալով եւ ավետարանի խոսքին հնազանդվելով, տեսել ենք մարդիկ ոնց են մաքրվել, սրբվել ու բյուրեղյա դարձել։ Ընտանիքներ են ապշել, զարմացել, տեսնելով իրեն զավակների փոփոխությունը կյանքի։ Այս սրբվել, այս մաքրվելը ինչի շնորհիվ? Հավատքի շնորհիվ, քանի որ ավետարանին հավատաց։ Տիրոջը փափագն է, որպեսզի դու իր առջև Աստծո առաջ կանգնես, ես իր առաջ կանգնեմ սրբված, մաքրված, անաղարտ։ Արդյոք սա քո փափագն է։ Թե մենք ուզում ենք մեր հին մտածելակերպով, մեր հին շարժառիթներով, մեր հին ձևերով նաև ապրենք Աստծո առաջ հոգևոր կյանքը, Սուրբ Գիրքն ասում է՝ մի խափեք, Աստված ծաղր չի լինում։ Ուստի հավատանք Հիսուս Քրիստոսին ու այս հավատքով նաև սրբվենք։ Նաև Սուրբ Հոգու համոզիչ ուժն է մեզ ճանաչեցնելու Հիսուսին, որին հավատալով ենք բժշկվում։ Ուրեմն Քրիստոսին հավատալով ենք փրկվում, Քրիստոսին հավատալով ենք արդարանում, Քրիստոսին հավատալով ենք որդեգրվում, Քրիստոսին հավատալով ենք դառնում ժառանգորդ, Քրիստոսին հավատալով ենք սրբվում եւ Քրիստոսին հավատալով ենք բժշկվում։ Գործկառակելոցում կարդում ենք երրորդ գլխում, թե ինչպես Աստծո տաճարի առաջ մի կաղ, որ երկար տարիներ ողորմություն էր հավաքում, երբ որ տեսավ Պետրոսն ու Հովանեսը տաճար էին մտնում, նրանց դիմեց, ասեց, ակնկալում էր նրանց, որ փող կտա, բայց Պետրոս եւ Հովանես ասացին, արծաթ ոսկի չունենք, բայց Հիսուս Քրիստոսի անունով վերկաց ու քայլի։ Եվ այս մարդը վերկացավ ու քայլեց, եւ բոլորը ապշել էին, զարմացել էին, թե սա ինչպես տեղի ունեցավ։ Պատասխանը տալիս է առաքյալը երրորդ գլուխ 16-րդ համարում, ասում է, անոր անվանը հավատքով, անոր անունը զորացրեց սրան, որ դուք կտեսնեք ու կճանաչեք, այն հավատքն է, որ առողջացրեց նրան ձեր ամենուն առաջ։ Ինչը առողջացրեց նրան? Այն հավատքը, այն հավատքն է, որ բժշկեց, այն հավատքն է, որ առողջացրեց։ Հավատքը մարդուն իզորույ է բժշկելու եւ ֆիզիկապես, բժշկելու եւ հոգեպես։ Հավատքն է, որ բժշկելու է։ Բժիշկները շատ չնչին բան կարող են անել իմ եւ քո համար։ Շատ վերքեր կան կյանքում ստացած, շատ վերքեր, շատ ցավեր ու շատ հիվանդություններ կան, որոնք մարդկային ուժերից եւ ժամանակակից գիտությունից վեր են։ Իզորույ չէ գիտությունը օգնելու, իզորույ չէ բժշկությունը օգնելու։ Լինի ֆիզիկական ցավեր, լինի հոգևոր ցավեր, բայց հավատքը, հավատքը Քրիստոսի հանդեպ իզորույ է քեզ բժշկելու։ Միանշանակ 100% սրանով սրանում համոզված եղեք, սիրելիներ, ուտա, որ Սուրբ Հոգին
համոզիմ ես այս հարցում, որ կյանքում չկա մի խնդիր, չկա մի ցավ, չկա մի հոգեվիճակ, չկա մի ֆիզիկական ախտ, որը հնարավոր չլինի բժշկել Հիսուս Քրիստոսին հավատալով։ Շատերը եկան Հիսուսի մոտ բժշկության ակնկալիքով, Հիսուս նրանց ասաց, հավատքի չափ քեզ լինի։ Հիշում եք, սա էր նրա պատասխանը, ոչ թե փողիդ չափ քեզ լինի, այլ հավատքիդ չափ քեզ լինի։ Եվ վերջացնեմ, Սուրբ Հոգու համոզիչ ուժն է, որ մեզ ճանաչեցնելու է Հիսուսին, որին հավատալով ենք հաղթում։ Իրականում այս կյանքը, հոգևոր կյանքը պատերազմ է։ Մենք տիրոջը դառնալով, տիրոջը հավատալով, Հիսուսին հավատալով, մենք մտանք պատերազմի մեջ։ Աշխարը իր ողջ կառուցվածքով և իր ողջ ընթացքով դեմ է Աստծո։ Եվ դու ապաշխարելով, վերստին ծնունդ ունենալով, Հիսուսին հավատալով, իրականում մտար մի պատերազմի մեջ։ Ընդդեմ աշխարհային մտածելակերպի, ընդդեմ աշխարհային ընթացքի, որը իբնե ճշտամի է Աստծո, որը ղեկավարվում է այս աշխարհի իշխանի կողմից, որն է Սատանան։ Սա հեքիաթ չէ, սա ճշմարտություն է։ Եվ մարդիկ կամա թե ակամա ենթակա են չարի կամքին, չարի իշխանությանը։ Եթե մենք Հիսուսին դառնալով դավանում ենք, որ մենք Քրիստոսի հետևորդ ենք, Սատանան և Քրիստոս ուզում է, որ մենք դավանենք։ Սատանան չի ուզում, որ դու դավանես, որ մենք դավանենք, կամ որևէ մեկը դավանի, որ ինքը չարի հետևորդ է։ Նա չի ցանկանում, որովհետև նա ծպտված է, նա քողարկված է, գրված է, որ Սատանան մարդկանց հայտնվում է լուսո հրեշտակի պես։ Լուսո հրեշտակի պես, այսինքն խապկանք կա այնտեղ։ Նա բացահայտ իր ծրագրերի մասին չի խոսում, չի բարձրաձայնում և բացահայտ պաշտամունք չի պահանջում։ Օրինակ, Աստված բացահայտ պաշտամունք պահանջում է։ Սա մեր բանավոր պաշտոնն է, մեր ի ծնե սրա համար ենք ստեղծված և պետք է մեր տեղում լինենք։ Ամեն ինչ Աստծո մոտ ուղիղ է, ճիշտ է, շիտակ է, չարի մոտ ուղիղ չէ, այն ծուռ է։ Եվ ակամայից մենք հայտնվելով այս աշխարհի մեջ, նրա իշխանության տակ ենք և ծառայում ենք այս աշխարհում չարի կամքին, գիտակցելով կամ չգիտակցելով, միայն տիրոջը դառնալուց հետո, միայն վերստին ծնունդ ունենալուց հետո, միայն Քրիստոսին հավատալով է, որ մենք դուրս ենք գալիս այդ իշխանությունից և ակամայից հայտնվում ենք պատերազմի մեջ, ճակատամարտի մեջ ենք հայտնվում։ Հոգևոր ճակատամարտ է սա։ Պողոս առաքյալ այն կոչում է բարի պատերազմ։ Եվ ասում է, մեր պատերազմը մարմնի և արյան դեմ չէ, այսինքն մենք չենք նայում մարդկանց, ինչ-որ այդ տերորիստական կազմակերպությունների նման, ալա ակբար, գնանք ովոր, որ ալային չի հավատում, տանք, մորթենք, սպանենք, այսինքն մենք մարմնի դեմ, մարդու դեմ կռիվ չունենք, մարդու դեմ պատերազմ չունենք, մարդուն մենք ճշտամանքով չենք նայում ու չպետք է նայենք, ընդհակառակը Քրիստոս ասաց, անգամ սիրեցեք ձեր ճշտամիներին, հասկանում եք, սիրեցեք մարդկանց, ամեն մարդու սիրեք, նրանք, ովքեր որ անգամ չարի իշխանության տակ են, նրանց պետք է սիրել, որովհետև մոլորված, խապված են և չարի իշխանության տակ են, այդ սերն է, որ բերելու է դեպի Տերը։ Ուրեմն մենք այդ պատերազմի մեջ ենք, հոգևոր կյանքը պատերազմ է սիրելիս, տարատեսակ փորձություններով։ Պետրոս Առաքյալն ասում է, ահա Սատանան մռնչող առյուծի պես շրջում է ձեր չորս կողմը և փնտրում է, թե ում կուլ տա։ Ամեն մեկս չարը շատ լավ գիտի իմ և քո թույլ տեղերը, մեկը գիտի, որ նա գիտի, որ ասենք քո թույլ տեղը ֆինանսական նեղությունն է, քեզ այդ տեղից են մոտենալու, քո թույլ տեղը չգիտեմ, ասենք անձնական կյանքը մտ խնդիրներ ունես, կնոջդ հետ խնդիրներ ունես, ամուսնուդ հետ խնդիրներ ունես, կամ չես կարողանում ընտանիք կազմել, չես կարողանում, չգիտեմ, սա նայում է, թույլ տեղը որն է, ամեն մեկիս թույլ տեղը գիտի, ամեն մեկիս այն գայթակության քարը որն է մեր ճանապարհին, Աքիլեսյան գարշապարը գիտի,
թույլ տեղը գիտի եւ նա միշտ այնտեղ է մոտենալու։ Հիմա սա պատերազմ է եւ այս պատերազմում ի՞նչ հաղթելու միջոց կա։ Եթե ուզում ենք հաղթենք, եթե ուզում ենք հասնենք ու ժառանգորդ դառնանք խոստումների, առաջին Հովանուհի 5-րդ գլուխ 3-ից 5 համարներն ասում է. Որովհետև սա է Աստծո սերը, որ նրա պատվիրանքները պահենք եւ նրա պատվիրանքները ծանր բան չեն։ Որովհետև նա, որ Աստծուց ծնած է, աշխարհին հաղթում է։ Մեր հավատքն է, որ աշխարհին հաղթում է։ Ո՞վ է, որ աշխարհին կհաղթի, եթե ոչ նա, որ կհավատա Հիսուս, թե Հիսուս Աստծո որդին է։ Ո՞վ է, որ հաղթում է աշխարհին։ Նա, որ հավատում է, որ Հիսուսն Աստծո որդին է։ Ուրեմն, ինչպես ենք աշխարհին հաղթում։ Ինչպես կարանք աշխարհի մտածելակերպին հաղթենք, ինչպես կարանք աշխարհի մատուցած փորձություններին ու գայթակղություններին հաղթել, ինչպես կարող ես քո խորհուրդներին հաղթել, որոնք որ կպչուն մտքեր են, որոնք որ քեզ չեն ազատում, այդ բոլոր նեղություններին ինչպես կարաս հաղթես։ Միայն ու միայն հավատքի միջոցով, միայն ու միայն Քրիստոսին հավատալով, նրան վստահելով, նրան ապավինելով։ Ուրիշ մարդածին հավատքը, մարդկային իմաստությամբ ծնած հավատքը այստեղ չի հասնի։ Նա ճանապարհի կեսից ետ է դառնալու։ Նա փորձություններին չի դիմանալու։ Սա լուրջ բան է։ Սա հանակ չէ։ Սա լուրջ պատերազմ է։ Եվ միայն ճշմարիտ, Սուրբ Հոգու համոզած հավատացյալն է, որ հասնելու է մինչև վերջ։ Երանի մեզանից յուրաքանչյուրս կարողանանք Պողոսի նման այս խոսքերն ասել. «Բարի պատերազմը պատերազմեցի, ընթացքը կատարեցի, հավատքս պահեցի»։ Կարաս ես կյանքում շատ կորուստներ ունենաս, նյութական, ֆիզիկական, ընկերական, առողջական, շատ կորուստներ կարող ես ունենալ։ Այս պատերազմի մեջ ամենակարևոր բանը, որ չկորցնես, դա հավատքդ է։ Որտեղ այդ հավատքդ է, որ քեզ ժառանգորդ, քո ժառանգությունը քեզ է վերադարձնելու, քեզ է տալու։ Այդ հավատքն է, որ մի օր մեզ արժանացնելու է տեսնելու մեր տիրոջ երեսը։ Այնպես ապրենք, այնպես նվիրվենք, որ նրա երեսին նայելուց չամաչենք, գլուխներս չկախենք։ Ուրիշ բան չի ակնկալում մեզանից Տերը։ Չի ասում, գնացեք իմ համար սարեր, ձորեր, լեռներ քանդեք, վերեք։ Աշխարհի փառքն ու հարստությունը ամեն ինչ իրենն է։ Մի բան է ասում, ճշմարիտ հավատք։ Վերջապես ասեմ, գիտեք ինչու։ Ես մտածում էի, ասում է, ինչի հենց հավատքը։ Գիտեք ինչի։ Որովհետև առաջին խնդիրը, որ աշխարհի վրա տեղ ունեցավ, հավատքի պակասից էր։ Աստված ասեց Ադամին Եվային. Զգուշ եղի, այդ քայլին չգնաս։ Այդ պտուղը մի կեր։ Նո, հասկացեք դա, հասկանեք դա, այդ տանձի խնձորի հարց չէր։ Դա սոված լինելու հարց չէր, հարցը Աստծուն հավատալու հարցն էր։ Բայց այնտեղ չարը մոտենում է, իրան սկսում է խափել, իրան սկսում է ուրիշ բաներ ասել, ու ինքը Աստծուն չհավատաց, Սատանային հավատաց։ Ուհ, ամբողջ իր երկնային փառքի ժառանգությունը նախոստացավ նրան, ով որ էլի էս նույն փորձությունների արահետով անցնում, ծնվում է, չէ՞, էլ էս նույն փորձությունների արահետով անցնում, ոնտեղ լիքը էլի գալիս է, էլի խափում է։
բայց ինքը մի չէ վերջ հավատում է Աստծուն, հասկացաք չէ, կենաց ծառի պտուղը դրախտի եթե մեկան պարտեզի կենաց ծառի պտուղը, որը ուտող ահավիճյան կապրեր, որի համար արգելք դրված եթե մեկան պարտեզում, հիշում եք, պտտողն սուրը, հեշտակը պտտող սուր դրեց, որ մեկը չմտնի ներս, այդ կենաց ծառի պտուղը Հիսուս Քրիստոսն է։ Հիմա այս պտուղից օգտվելու, ուտելու իրավունքը տրված է մեզ, հավատքով պետք է ուտենք այն։ Շարունակ հավատանք Քրիստոսին, հավատանք նրա պտուղին, սիրո պտուղին, հասկանում եք, հավատանք ես տարապյալին, բայց հարությալին, ինչ ուզում է լինի գայթակությունը, աչու ձախ մի նայեք, ինչ ուզում է լինի, կարևոր չի, կարևոր չի ոտի տակի հիմքը ինչ է, նայի Հիսուսին, Տեր, եթե դու ես ինձ հրաման տուր, որպեսի գամ քո մոտ, ասեց արի, Եվ ոտքը նավակից իջացրեց, ինչի վրա, ջրի, ուզում է ջուր լինի, ուզում է ասվալտ լինի, ուզում է ծաղիկներով մարկակետին լինի, ուզում է դժոխային կրակներ լինի, կարևոր չի, ոտդ դիր, նայի Հիսուսին հավատա ու ոտքը դիր քայլերը տարա, անկարելի բան չկա հավատացողի համար, անհնար բան գոյություն չունի հավատացողի համար։ Այս հավատքի ուժն ու զորությունը մի օր տեսնելու եք, երբ որ կանգնեք տիրոջ առաջ, ու հասկանաք, որ նրան հավատալով էր, որ հասակ այդտեղ, ուրիշ ոչ մի բան։ Դրա համար այն ինչը, որ ձեզ այսօր երկմտանքի է տանում, կասկածի է տանում, այն ինչը, որ ձեզ խափում է, մոլորեցնում է, հեռու վանեք։ Տիրոջը խնդրեք, ինչպես առաքյալները խնդրեցին, Տեր, մեր հավատքը զորացրու, մեր հավատքը ավելացրու, ոչ թե մեր փողը ավելացրու, ոչ թե ձեր պրոբլեմների մասին աղոթեք, այլ ձեր հավատքի մասին աղոթեք, ձեր հիմնական պրոբլեմը ձեր հավատքն է, ձեր հիվանդությունը չի, ձեր փողը չի, ձեր անբախտությունը չի, չգիտեմ, հարևանի բախտավորությունը չի, ձեր պրոբլեմը չի, ձեր պրոբլեմը, իմ պրոբլեմը, այդի հավատքն է, հավատք որ եղավ, մնացած ամեն ինչը հաղթարել է, ու Հիսուսն ասում է, երբ որ մարդու որդին գա հաջորդ անգամ աշխարհ, հավատք պետք է գտնի, դու էլ կարողացիր համարձակ ասել, Տեր ջան, ես քեզ հավատում եմ, ու դու գիտես, որ ճշմարտապես ես քեզ հավատում եմ, ահա կյանքիս պտուղները վկայում են դրա մասին։ Այսքանը, վերջ, հերորդ ինձ ես, ամեն։ Ոտքի կանգնենք։ Որքան շնորհակալ ենք քեզ մեր երկնավոր Սուրբ Հայր, որ դու մեզ հավատալով ուղարկեցիր քո որդուն, հավատալով, որ մենք նրանք ընդունենք։ Իրականում մենք քեզ համար ոչինչ չենք անում, ամեն ինչ դու ես մեզ համար անում, մեզ միայն պետք է վստահել քեզ, մեզ միայն պետք է ճշմարտապես հավատալ քեզ, ու մեր հավատքը դրսևորվի, արտահայտվի քո հանդեպ 100%-անոց վստահությամբ, մեր հավատքը դրսևորվի քո հանդեպ և քո ժողովրդի հանդեպ ունեցած սիրով, մեր հավատքը քո հանդեպ դրսևորվի մեր կատարյալ հնազանդությամբ, մեր հավատքը քո հանդեպ դրսևորվի մեր գործերով, մեկ-մեկ ամաչում ենք Հայր, որ մեզ հավատացյալ են կոչում, ամաչում ենք ոչ թե հավատացյալ կոչվելու մեջ ամոթ բան կա, այլ ամոթ է, երբ հավատացյալ ես կոչվում, բայց չես հավատում։ Օգտիր, որ ճշմարիտ հավատացյալներ լինենք, ոչ թե ձևական, ոչ թե կարծեցյալ, ոչ թե կարոնական կերպարանքի մեջ, այլ քեզ իրապես հավատացողներ,
որի պատուղը պետք է լինի փրկությունը, որի պատուղը պետք է լինի արդարացումը, որդեգրումը, ժառանգոր դառնալը, սրբվելը, բժշկվելը և հաղթելը։ Ուրիշ ոչինչ չկա, որ մեզ կարողանա տալ այդ ուժը հաղթելու այս աշխարհին, եթե ոչ միայն հավատքը։ Ուրեմն մեզ տուր այդ համոզումը, Սուրբ Հոգի թող մեզանից յուրաքանչյուրիս համոզի այստեղ, որ հաստատուն մնանք հավատքի մեջ, չերերանք ու չտկարանանք, որ երբ որ վերադառնաս աշխարհ, գտնես հավատք մեր մեջ, ճշմարտապես, քո անվան ու փառքի համար։ Եվ այժմ մեր Տեր Իսուս Քրիստոսի շնորհքը, Հոր Աստծո սերը և Սուրբ Հոգու հաղորդակցությունը ձեզ հետ լինի, գնացեք տիրոջ խաղաղությամբ, ամեն։